վերցնում ենք ձեթի թափոնը, վերամշակում եւ վերամշակման արդյունքում ստանում վառելիք՝ բիոդիզել։ Մենք սա կոչել ենք բիզել։ Հիմա տեխնոլոգիաներ ենք մշակում տարբեր հունքերից ստանալու։ Այս պահին սա օգտագործված արևածաղկի ձեթն է։ Միտքը նման արտադրություն սկսելու ծագեց մոտ 1 տարի առաջ։ Նպատակը ի՞նչն է։ Ուրեմն առաջին հերթին լուծվում է էկոլոգիական խնդիրը, վերամշակման արդյունքում ստացվում է վառելիք, որի արդեն արտանետումները կարելի ասել ընդհանրապես թունավոր չեն։ Մյուս խնդիրը, որը շատ կարևոր է, կարծում եմ, այս վառելիքը պետք է լինի ավելի էժան, քան շուկայում առկա ստանդարտ դիզելը։ Միջազգային պրակտիկայում այդպես չի, ավելի թանկ է։ Շուկայի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ դիզելային վառելիքի մեծ մասը օգտագործում է խոշոր տեխնիկան, այսինքն դա հանք արդյունաբերությունում, քիմիական տեխնիկան եւ գյուղատնտեսական տեխնիկան։ Կարևոր խնդիրները հենց դրանք են՝ էկոլոգիան, տնտեսական կոմպոնենտը, այսինքն կախված չլինել միջազգային նավթի միջազգային գնից, եւ երրորդը, որ ներքին շուկայում կարողանանք ունենանք վառելիք, որը կլինի ավելի էժան, քան ստանդարտ դիզվառելիքն է։ Եվրոպական շատ երկրներում, շատ մայրաքաղաքներում քաղաքային տրանսպորտը արդեն անցում է կատարել բիոդիզվառելիքի։ Օգտագործում ենք հայաստանյան հումքը, հավաքագրում ենք ընկերներ, ծանոթներ, ինչ որ տեղից գնում ենք, որովհետև կան անհատներ, որոնք հավաքագրում են անում, վաճառք են անում, բայց դա շատ քիչ է, դրանով շուկայում փոփոխություն չես մտցնում։ Սա այն արտադրամասն է, որտեղ մենք մեր արտադրանքն ենք անում, մերը չի, մեզ տրամադրել են օգտագործման, փորձարկումներ ենք անում ավելի մեծ ծավալների վրա եւ այլն։ Մենք արդեն նախագծել ենք, հիմա այդ փուլում ենք վերջացնում ենք նոր սերնդի լավագույն արտադրամաս եւ հոսքագիծ նման արտադրանք ստանալու համար։ B100-ի դեպքում, որը մեր արտադրանքն է, մաքուր բիոդիզել, ածխածնի երկօքսիդը օրինակ ի տարբերություն ստանդարտ դիզելի 45% ավելի ցածր է։ Ածխաջրածիններինը 56%, մինդ մասնիկներինը 55%, մուտագեն նյութերինը 80-ից 90%։ Այս սարքի մեջ, որը կոչվում է ռեակտոր, տեղի է ունենում տրանսեթերացման ռեակցիան, այսինքն բուսական ձեթը փոխազդում է սպիրտի հետ եւ կատալիզատորների հետ, տեղի է ունենում այդ ռեակցիան։ Բիոդիզելի օգտագործման եւ ստանդարտ դիզելի օգտագործման տարբերությունը շարժիչների վրա։ Քանի որ ավելի մածուցիկ է, այսինքն յուղման պրոցեսը ավելի լավ է իրականացվում այս վառելիքով, եւ ստացվում է շարժիչի երկարակեցությունը բարձրանում է։ Մենք ուրախ կլինենք, որ մեր արտադրանքով կարողանանք ունենանք ազդեցություն Հայաստանում վառելիքի գնի վրա եւ դրանով նպաստել այդ գնի անկախ լինելուն միջազգային շուկայում վառելիքի գնի տատանումներից։